ունես Հիսուսի մոտ գնալու։ Հա։ Բայց այդ տոմսը տոմս չի լինի, եթե բեռնափոխադրող չի լինի։ Ուստեղ ով ամեն մոտեցնում Հիսուսին, Սուրբ Հոգին։ Ամեն։ Ասա Սուրբ Հոգին։ Սուրբ Հոգին։ Մեզ մոտեցնում և հանդիպեցնում է, որտեղ Հիսուս ասեց ինձանից կարմի, ձեզ կտա, ձեզանից կարմի, ինձ կտա։ Դու չգիտեք ինչ եք փնտրում, այլ նա ինչ կանի բան առաջարկում, բարեխոսի ձեր համար, հա, մեզ կմոտեցնում Հիսուսին։ Որտեղ եթե չկա Սուրբ Հոգին, հանդիպում է չի։ Եթե կա Սուրբ Հոգին, ուրեմն հանդիպում կա։ Եթե այդ հանդիպմանը դու այսօր այդպես ներկայացրել, ասում ես ես ուզում եմ մոտենամ քեզ, ուրեմն պետք է գործի մի ուժեղ մեխանիզմ։ Դու այստեղ ես, այդ մեխանիզմը եկեղեցին է, որի անդամենք ես ու դու։ Ամեն, ամեն։ Ամեն։ Եվ եթե միջև մեխանիզմը չաշխատի, ամեն մեր թռիչքը չի լինի։ Դու ասում ես։ Եվ այսօր Աստված ուզում է, որ ի սկզբանե, հա, բոլոր ծառայողները, ովքեր որ նրանց ծառայության մեջ են, և այդ թռիչքի նախապատրաստողներն են, լինեն իրենց տեղը։ Դու ասում ես։ Ամեն։ Եթե դու քեզ համարում ես, այդ, գիտես, ծրագրի մի մասը, որ Աստծուց կանչված և տրված այդ շնորհքի մեջ մտնելու, դու այսօր պարտավոր ես լինել քո տեղում։ Հալելույա, որ այդ թռիչքի իրականանա։ Ուստես, ու գիտես մի բան, որտերին հոգումերսույց է տալի, հալելույա, եթե ինչ-որ մի բան հայտնաբերում է, որ պակաս է, թռիչքը չի իրականում։ Ուստես, ինչի չի իրականում, որտեղ կարող աճանապարհին, հա, այդ մի փոքր անսարքությունը հանդիսանա կործանում։ Ամբողջ ովին պետք է պատրաստվի։ Գիտեք, որ հաս եկեղեցին այսօր պատրաստվում է, հա, այդ հանդիպմանը։ Ամեն։ Եվ ամեն բան արվում է Սուրբ Հոգու կողմից, որպեսզի ամեն իրատեղում լինի։ Ամեն, ամեն։ Ուստես, ինչ անում, միջև թռիչքի դուրս գալը, ինքնաթիռը ասում է տեղ սնում։ Դու այստեղ ես։ Դու համարում ես, որ մեզ այսօր սնում Աստծո Հոգին։ Ուստես, նա գալիս է տեսնի, դու հավատում ես, դու ունես այն, ինչը քեզ թույլ կտա, հա, մտնելու այդ ներկայության մեջ։ Որ հանկարծ, եթե դու պատրաստ չես, գիտես, քեզ պատրաստում։ Ուստես, Աստված քեզ կանչել է պատրաստելու, զննելու, երբ որ բոլոր թերությունները վերացնելու, որ դու հանդիպում ունենաս։ Որ չգնաս ու չմնասես։ Գիտես, Աստծո խոսքի մեջ շատ տեղեր կան, որ խոսում են ուրախապատների մասին, այն մարդկանց մասին, որ դեռ չեն ճանաչում, դեռ կատնակեն։ Դեռ այն ուղու մեջ են, որ իրանց տանում է դեպի արդեն բացը, կիրակուրը, Աստծուց տված։ Եվ այդ ճանապարհի մեջ մի բաներ կան, որ Աստված ինչ անում, մաքրում, սփում, որպեսզի մենք կարողանանք դառնանք այդ հոգևոր մարդիկ, որոնք հոգու մեջ սկսեն սավառել։ Ինչու՞ եք, որ խոսք ասում է, երբ ես դրեցի ձեզ արծվի թևերի վրա, երբ դրեցի ինձ։ Ուստեղ նստեցեցի այդ ինքնաթիռը, երբ դրեցի ինձ մոտ։ Հալելույա։ Որտեղից ենք մենք գալու Տիրոջը։ Ո՞ւմ հետևից է գալու տերը։ Փառք Հիսուսին։ Ո՞ւմ է պատրաստում տերը իր հետ հանդիպման։ Իր Աստծուն։ Որի մասնիկ ես, որի անդամ ես։ Ու հետաքրքիր մի բան, որ ես տեսնում էի ինձ սրտի մեջ, որ այսօր դա կատարվելու է։ Եմ ինչ որ Աստված ցույց է տվել։ Դա կատարվելու են մարդկանց հետ, ովքեր որ լիարժեք այսօր, հա, կմտնեն դրա մեջ ու կսկսեն աշխատել։ Եթե դու անաշխատունակ ես, հա, դերը ինչ անում, փոխանինում է աշխատունակում։ Եթե դու նստած ես, թե չես աղոթում, եթե դու նստած ես, դու կանչված ես աղոթելու համար, դու չես աղոթում, Աստված մի ուրիշ տեղից կբերի կդնի, հ
փոխարինի, որպես իր աշխատի, չի կարա տիրոջ պատկանող ինքնաթիռը անսարքի լինի։ Ամեն, ամեն, ամեն։ Դուստես, չի կարա, նորից եմ ասում, տիրոջ ինքնաթիռը անսարքի լինի, որտեր նա միշտ հոգատանը, նա միշտ սննումա և նա ինչ անում տրավ տրծունը, նա բացասնումա, նա եկրեցին առաջ ատանում, նա տանում այդ տեսինքները, որոնք որ տրված է երկնքից, որոշ ժամանակի համար է, հա, դրանով գնա։ Եվ դու ասաց կա ասնես, որ դեր տերը չու շանա։ Եվ ասաց ես որ մեր կյանքերի համար ունի նպատա։ Ասա ունի նպատա։ Մեզ հասնելու իր էր։ Եվ ես որ այդ մեխանիզմը դեր ուզում աշխացին, դա հոգևոր բանա, և դա սկսում է հարավանությունից, աղոտքից։ Աղոտ հարավանություն և կամաց կամաց, ասա կամաց կամաց, սկսում է գործել, սկսում է աշխատել, և որ սկսում աշխատել, ինքը դա կանում, որ այս տեղ ես։ Կամ, գիտես, չկա մի բան դերը խոսացին սրտետ, ինտաց չկա մի բան, որը աշխատի ու չտա կանում, դուստես։ Եթե դու հոգևոր մարդ ես, ուստե նստած ես, ու քո մեջ աշխատում ասում փոքին, դու չես կարա սարը նստես, դու չես կարա տարբեր նստես և գինես շոբարած նստես։ Հակ Իսուսի, ասա Հակ Իսուսի, դորին ասա Հակ Իսուսի, ես սա մեխանիզմը, որ տերին հոգում ես ծույց է տալի, որ պետք աշխատի տականա, բայց նա չի դու տալի, որ դու տա քանաս այնքան, որ քո աշխատունակությունը ընկնի։ Դու այստեղ ես։ Կա ուղացման սիստեմ, կա տարբեր սիստեմներ, որոնք հարսարաշրված պահումա թռիչքը, հալելույա։ Ամեն։ Այո։ Փառք իրոջը։ Գիտես հայրության գրքում գրված ասում, ոչ տաք ես, ոչ սարը, այդ գարդ ես։ Մենք չենք կարա ես կարդ լինենք, անտարբեր կարդ նստենք, անտարբեր գնանք, դեր նասվական պետ կարդան գնաց ամեզ, կամ կետ դա թորմենից ամեզ։ Ամեն, ամեն։ Ամեն։ Եվ ես որ ասվոր չի ուզում ենք կարմենք, ոչ եմ ուզում է գաղաց վիճա, անտարբեր, նա ուզմանորնենք վարմենք։ Գիտես, ով իչավ երկնքից։ Ինչ իչավ երկնքից մարդկանց վրա, որ իրանք լցվեցին։ Գրարը, ասաք գրարը։ Հակ Իսուսին։ Ասաք գրարը։ Որ իչավը աշխատացնում է։ Եվ ես որ Սուրբ Հոգին իրա գրակով է գիտա, որ աշխատացնի ամեն մեկից։ Ամեն։ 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 Հակ Իրոջը, մենա պատկերացեք, ամեն ինչը պատրաստ է աշխատացնելու համար, հա, խոդիքցելու համար։ Ամեն ինչը պատրաստ է, հա, բենզին լցած է, վառնանյութը կա, դրես իր ընդհանուր սիստեմը աշխատում է, բայց կարճ չկա։ Տեսնեք, որ եթե որ մեքենան ունեցողն է լավ կիմանա, հա, ամեն ինչը կա, ասում բենզինը կա, ամեն ինչը կա, հա, բայց մեքենան չի խոդում է։ Ինչն է պատճառը, վերջում հայտնաբերվում են բերում, մասնակետին բերում են, մասնակետը ասում է, կայց չկա, կայց չկա, որ մեխանիզմ աշխատի։ Դու մտածես ամեն ինչ կա, բայց կայց չկա։ Ես որ կարող ենք ամեն ինչ ունենանք, ասված ամեն բան կա, բայց կայց չլինի, որ քո կյանքը սկսի աշխատել, հոգևոր կյանքը։ Եվ ես որ ասված այդ կայցը բերում։ Ամեն, ամեն։ Ասա կայցապերես երկրին, ոգեր ես աշխատասնի, մի նստի կնած, դու պեր կարիչ անես, հենց մտնես աշխատանքի մեջ, հիմա ասվածուվում է, երիվեցին մտնի առնացնի աշխատանքի մեջ, որ դու տականաս, որ դու պիտանի լինես, ասոտ ծրագրերի, ալելույա, Հակ Իսուսին, նորից ասա Հակ Իսուսին, գիտեք ես չէ ուզում ես խոսքին ասի, խոսեք դեր նոր, եվ որ ծառայություն նոր սկսես դեր սկսես ձյուս տարի մոգում էչ, նա ասեց եկերեցին պետք ասկսի աշխատել, ով այնան համարում եկերեց
Փափ Հիսուսին։ Գաս է համարով իր եկեղեցու անդամ։ Ամեն։ Սկսում աշխատել։ Ամեն։ Ամեն։ Ամեն բան սկսում աշխատել։ Ամեն, ամեն։ Ես ասում եմ հենց հիմա Հիսուսի անունով։ Ամեն։ Սկսում աշխատել սուրբ զորությունը։ Սկսում աշխատել եկեղեցու գաղափարախոսությունը։ Սկսում աշխատել տիրոջ ծրագիրը, նրա տեսիքները, որոնք այսօր Աստված բերել է յուրաքանչյուր կյանքը փոխելու համար, դեպի բարի հաճելու ու կատարելու։ Ասա Աստված ուզում է իմ կյանքը փոխի, դեպի բարի, դեպի հաճելի, դեպի կատարյալ, հալելույա։ Ասա մեղքին ոչ, անկազանությանը ոչ, անտարբերությանը ոչ, այո աշխատանքի, այո սուրբոքի, այո փոքրակը, այո փոքայցը, այո օդեն, հալելույա, ամեն, այո մենք։ Փափ Հիսուսին, այսօր շատերը մտածում են, որ Հիսուսը իրան չի տեսնում, ամեն, այնքան խնդրի, այնքան գորա, որ Հիսուսը լսի քեզ, ամեն, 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 դուրս տես, ամեն, գիտես, եթե մի չգորաս, եթե մի չհաղակես, եթե կողորդանի չգոչես, դու չես տան ոչ իմա, դու ուզում ես ձերվել ծանես, նստես, ու Հիսուս կեզ նսի, դու ստես, մանահ եթե դու մեղքի մեջ ես, մանահ եթե քո հարաբերություններ Աստծո հետ դեռ այդքան ճշտված չեն, եթե որ դու ինքդ ես քեզ մեղավորում, եթե որ դու ինքդ քեզ չես գնահատում, եթե որ դու ամեն ինչ անում ես ուրիշներին լավ թվալու համար, այն ոչ թե ինքդ քեզ եւ Հիսուսին։ Ամեն։ Հալելույա։ Ամեն։ Ասա հալելույա։ Ամեն։ Որից ասա հալելույա։ Հալելույա։ Փափ Հիսուսին։ Ամեն։ Ամեն։ Ես Աստծո զավակ եմ եւ ես պետք է վարեմ։ Ես պետք է գրակով լցեմ։ Ես պետք է սուրբ հոգու զորության մեջ լինեմ։ Եթե չկա զորություն, ուրիշ ոչինչ չի կարող։ Ամեն։ Հիսուսը ինքը ասեց. «Ամբողջը չկարողացավ վերցնել Հիսուսից զորություն, բայց միկի, ասա միկի, կարողացավ այդ զորությունը փոխել»։ Փափ Հիսուսին, ինչ եք մտածում, ինչ արվեց այդ կնոջ կյանքում, սկսեց աշխատել իր օրգանիզմը։ Ամեն, ամեն, ամեն։ Այն ինչ որ փչացած է, դզվել է չէ։ Ամեն։ Ինչի՞ չես թույլ տալի, որ Աստված նորոգի քեզ։ Ինչի՞ չես վերցնում այդ զորությունը, ինչի՞ չես հավատում, որ դու հենց անձամբ դու։ Ես քեզ ասում եմ, չգիտեմ ով ես դու, բայց սա դա մեկը հենց Աստված ասում է, հենց դու կարաս այսօր ինձ զորությունը ասում։ Ամեն։ Եթե բժշկես։ Ամեն։ Այո, հալելույա։ Այսօր մարդ կա, որ բժշկվել է, մարդիկ կա, որ ասացել են, այսօր մարդ կա, որ իր ուսածը ստանալու ասում։ Փափ Հիսուսին, ասա Փափ Հիսուսին, Փափ Հիսուսին, ես ասել եմ տիրոջը, ես չեմ ուզում մնալ նույնը, ես չեմ ուզում նույն քարոզի չլինի, ես չեմ ուզում նույն հողը, ես չեմ ուզում նույն մարդը մնա, ես ուզում եմ փոխվեմ, ամենով, դելի քեզ, միայն քո հետ, միայն քեզանից, միայն քեզանով, դու ես Տերը, դու ես Աստված էին, ուրիշ Աստվածներ չունեմ, ուրիշ ոչ ոք չունեմ, քո կայծին եմ սպասում, որ աշխատեմ։ Ամեն, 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 Փափ Հիսուսին, ես քոն եմ, ով անձնական մեկինա ունի, դասը մարդիկ, ովքեր անձնական մեկինա ունեն, գիտես այդ մեկինան քոնն է, դրա բարանին է նա քո ձեռը, դու ինչ ուզենաս կանես, դարասանես է մեկինայի հետ, որտեղ ինքը քեզ է պատկանում, ով է ուզում դառնա Հիսուսին։ Ամեն, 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 դու չեք հասկանում, թե դեր ինչ է ուզում, ով է ուզում դառնա Հիսուսին։ Ամեն, որ ինքը նստի խորտա, ինքը զապրախ տանի, ինքը հետևի, ինքը անի, ու ինչ անի, միշտ օգտագործման մեջ, որտեղ դա անհրաժեշտ է։ Այսօր դու եկեղեցու անդամ լինելով անհրաժեշտ ես տիրոջ համար, տիրոջ գործեր անելու համար։ Ամեն, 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 ամե
Ամեն, ամեն։ Ու դու պատկերացրու ինքդ գալիս ես նստի, ո՞րն է նա, եթե դես բարոդների ամենավատ ժամը որն է, երբ որ ինքը շտապում է ու մեքենան ինչ անում։ Հայ, ես պտի շուտ ասնեի։ Այո։ Ես խիստ են ձեղա։ Չացավ։ Աստված, չի թողում։ Սիրելիս աստված չի թողի, որ մենք չանում։ Նա ամեն ժաման, աս ամեն ժաման։ Ամեն ժաման։ Աստ ասում այդ սնում, որ մի միշտ որ մենք մեջ մի։ Հալելույա, Հալելույա։ Բայց արդյոք դու ֆորմի մեջ ես։ Արդյոք դու ընտեղում ես, որտեղ որ ամբողջությամբ 100%-ով դու ես հասնելիս Հիսուսին։ Հնենք այդ քո կյանքում։ Դաս է մարդ, որ 100%-ով իրան հասնի, ասկի ես չեմ հասնել։ Ես դեռ փնտրտուքի մեջ եմ, ես ուզում եմ հասնել այդ 100%-ին, որ հասնեմ։ Ես ծրտում եմ ասնում, տեր ես տերը պշացած այսի փողի, տեր իմ ասված սա պշացած այսի փողի, տեր են ասում այս մանը պիտի փողվի, ալելույա, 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 փողի տեր իմ ասված, մենակ ինձ աշխատանքի մեջ պահի։ Գնես քրիստոնյան չի կարա աշխատանքի մեջ չլինի, որտեղ եթե դու աշխատանքի մեջ չլինես, դու չես կարա վարվես Սուրբ Օգու գրավում։ Փառք Հիսուսին։ Փառք Հիսուսին։ Փառք Հիսուսին։ Ալելույա։ Մենք ո՞ն ենք ներծնելու։ Փառք Իրոջ, ալելույա, ամեն։ Ամեն։ Ալելույա։ Դե ես դեռ։ Այո, եւ ամեն։ Ես քեզ ասում եմ Հիսուսն այստեղ է։ Ամեն։ Որ դու ուզում ես որ այդ գայծը տա։ Այո։ Օ, ասում եմ սորիսուն։ Այո, ամեն։ Դեռ ո՞ն ես դիմանիս։ Ես երբ որ նայում եմ ասում, դես Հիսուսի քայլերին, ոչ մեկը տեղը նստած չէ, ամեն մեկը շարժման մեջ է։ Գիտես, հեսա մենք գնայինք, թե ոնց էր շարժվում ժողովուրդը, որ Հիսուսը ինչ էր անում։ Ամեն, դու ուզում ես հանգիստ նստես ու քո հետ ինչ-որ բան կատարվի։ Նստես, դու ուզում ես գաց եկեղեցի հանգիստ նստես ու քո հետ ինչ-որ բան կատարվի։ Գիտես, ոչ մի տեղ հանգիստ նստած մարդին իրաց բժշկությունը չտեսան։ Բոլորը շարժի մեջ էին, բոլորը հավատում էին գալի, բոլորը քայլ էին անում, բոլորը ինչ որ բան զոհում էին, գալիս էին եւ սպանում էին։ Ամեն, ամեն։ Եվ այսօր Աստված իր Սուրբ Փոխու միջոցով քեզ ձեռքիցդ բռնում, ավելի կարճ կանգնի ու իր այդ գնա, հալելույա։ Ու բժշկությունը քո հրաշքը դրսնելու Հիսուսի մեջ։ Ամեն։ Հալելույա։ Փառք Տիրոջը, Փառք Հիսուսին։ Ամեն։ Բավական է այսօր որ հրաշքի օր է։ Ամեն։ Գիտես որ Հիսուսը հրաշագործ Աստված է։ Ամեն։
սկսեց կատարվել։ Չէ, հենց ձեռք չբացացնես։ Եթե դու ուզում ես, որ քո մեջ սկսում է կրապարվել, ես ուզում եմ հիմա իմանամ, ում մեջա սկսել կատարությունը գա։ Ամեն։ Հալելույա, Հիսուս Քրիստոսի։ Ուրեմն, իսկ ով որ չի զգում, ուրեմն սա է կայֆը չի ընդունում։ Ես դու չեմ ասում, դե դու կայֆը չես ընդունում, եթե դու կատարությունը չես ընդունում։ Հիմա քո հավատքի դրսևորման ժամանակն է։ Ամեն։ Դասեմա, որը հավատում է Հիսուսին։ Ամենյա։ Գիտես, եթե ես եկել եմ ստեղ, Հիսուսի հետ հանդիպելու, ես պետք է կրակեցնեմ։ Ամեն։ Ես պետք է սուրբ հոգու կրակեցնեմ։ Ամեն։ Ես պետք է նրա ներկայությունը ստանամ։ Ես ուրեմն ինչ-որ մի բան ունես։ Հիմա դու պետք է թողես, որ Աստուծ փոխի։ Ամեն։ Լսես։ Ամեն։ Ինչ տան հանգարում։ Ինչ տան հանգարում այն կրակեցնելու։ Որտեղ չկա դե, որտեղ երկու երեք հավաքվեն։ Ամեն։ Եվ այդ կրակը չկա։ Այո։ Չկա մի տեղ, որտեղ Հիսուսի շուրջը հավաքվեին։ Եվ այդ կրակը չտեղ։ Գիտես երբ օկի գնում էին Հիսուսի հանգությունից հետո, իրա ձեռքը դրնաց, դրնում ինչ որ տեղ, ու մեկ էլ հանդիպեց իրանց, ու սկսեց խոսել, եւ նրանք սկսեցին պատմել այն ամեն ինչ որ եղել էր, հետո դեռ հայտեց իրանց, որ ինքնա, ու երբ որ նրանք գնացին ասին մեր սրտերը, երբ որ ինքը խոսում է մեր սրտերը վառվում են։ Եվ որ մենք իր այդ քարում ենք միշտ բան մեր կատարում է։ Ճիշտ նա դեռ չէր այդ ինքին է, բայց իր ներսում միշտ բան կատարում է։ Ասա Հիսուսինը, միշտ զգում է Հիսուսին։ Եվ տիրոս կանքնա, որ երբ որ մենք գալիս ենք այստեղ, զգանք դա մեր սրտերի մեջ։ Զգանք նրա ներկայությունը։ Վերցրեք նրանից այդ զորությունը։ Հալելույա։ Ամեն։ Եվ այսօր օրնա։ Դու այստեղ ես։ Ամեն։ Գիտես, շատերը շատ անգամ լսել են, բայց չեն արել։ Շատերը շատ անգամ լսել են ասում խոսքը, բայց չեն արել։ Այնպես ինչպես որ խոսքն է ձեզ ուղղել։ Եվ հետո հանդիպել եք ինչ-որ բաների, որոնք այսօր խոչընդոտ են հանդիսանում այդ կրակը ընդունելու և գողրաշքը Եվ այսօր Աստվածուսում այդ խճորդոտները վերացնի քո կյանքից։ Նա ուզում այդ կայծը հասնի իր տեղին և մեխանիզմը սկսի աշխատել։ Ասենք քրիստոնեական կյանքը Աստվածուսում աշխատեցնի։ Ամեն, ամեն։ Ասա քրիստոնյան պետք է աշխատի։ Ինչ պետք է։ Եթե չլինեն այդ սերը, Աստված այնպես սիրեց աշխարհը, որ իր միածին որդում ուղարկեց, նա ուղարկեց իր որդում, նա ոչ մի բան չնայեց, որ աշխատեցնի ինչ-որ բան, գիտես երբ աշխատում, երբ որ եկեղեցի իր ատեղում, Պետրոս քո ինքնակառուցեց եկեղեցիս, եւ դժոխքի դռները չեն ասնի նրան, նա կլինի ազատագրված, բժշկված, մաքրված, սրբված, օրհնված։ Հալելույա։ Հալելույա, ամեն։ Սա այն վայրն է, որտեղ ստեղծեց։ Ամեն։ Սա այն վայրն է, որտեղ Տերը խոսք տվեց։ Եկեղեցին այն տեղն է, որտեղ որ մեր եսը հաճված է։ Ամեն։ Հալելույա։ Եվ մենք Հիսուսին ենք, եւ Հիսուսը մեզ է։ Եվ նա այստեղ է։ Հալելույա։ Բարք Հիսուսին։ Բարք Հիսուսին։ Չեն կարա մի ոտքով լինենք աշխարհի մեջ, մի ոտքով նրա մեջ։ Չեն կարա երկու տիրոջ ծառայենք։ Նայա մի ախը։ Եվ նա կամ չէ նա քեզ ինչ անելու լցնելու։ Եվ նա ասում է կենթանի ջրեր կուարգեմ, կլցնեմ ձեր մեջ, և ձեզանից կբխեմ այդ կենթանի ջրերը։ Եվ դեն իմ ասումա ուրա այդ ջրերը, որ ես է ծինդը։ Ինչը դում չեն կարի, որ պխեր ձեզանից, մի տեղ դուք չվերցրեցի։ Հալելույա։ Փառք Հիսուսի։ Ասա փառք Հիսուսի։ Փառք Հիսուսի։
Այնքան լավն ա մեր Տերը։ Ամեն։ Որ ներում ա մեզ։ Ամեն, ամեն։ Այնքան լավն ա։ Գիտես, եթե նա մեզ սկսել դատել, այնքան բան կա մեր կյանքերում, որ դատապարտության արժանի է։ Բայց նա այնքան ողորմած և գթած ա, որ համբերում ա երկայն ամիտ մեր հասնելու, մեր կատարելության։ Բայց դա նստաստերը չի գիտում, դա գալիս ա աշխատանքի ընթացքում։ Հալելույա։ Ո՞վ ասում է սոր բժշկի։ Ո՞վ ասում ազատագրի։ Ո՞վ ասում լուրջ։ Լուրջ է սոր է ասում է նանդիմի։ Ամեն, ալելույա։ Ալելույա։ Պարտիրոշը։